քեզ հետ մարդավարի են խոսում, դու պաստորեն չես հասկանում։ Չխառնես, Լև, մի մոռացի ով ադեմ եմ կամ դու ես խառնում։ Ես երբեք ոչ մեկի չեմ խառնում։ Ուրեմն խնդիր ունես հիշողության հետ։ Էդ էլ չէ, ես շատ լավ հիշողություն ունեմ։ Բա որ հիշում ես, ինչի ասածներս չես անում։ Է բարդ բան ես ուզում, ո՞նց անեմ։ Մտքի տեղլի, բարդությունները կվերանան։ Լև, մի ճղանացրու ինձ։ Չեմ սիրում, որ ինձ հետ անարգալից է խոսում։ Ես էլ չեմ սիրում, որ որոշ մարդիկ իմ ասածի վրա թքած են ունենում ու խոսքերս մնում են օդում։ Դու ո՞նց ես պատկերացնում քո աղբոր ազատությունը։ Ես ո՞նց դա պիտի անեմ։ Արա ո՞նց ուզում ես արա, դա ինձ քիչ է հետաքրքրում։ Ես քեզ պիտի ասեմ ո՞նց անես դա։ Համահանում ես։ Ես թե դու։ Լսի, չեմ կարող ազատել աղբորը։ Դա իմ ուժերից վեր է։ Դա ամենահեշտ ձևն է գլուխն ազատելու ես ամեն ինչից։ Իմ ուժերից վեր է, ես չեմ կարող ու պատասխանատվությունից թռնում ես։ Չեմ հասկանում։ Զորովա։ Հա։ Ինչա, ես պիտի քաշվիցս դուրս գամ, որ քեզ լավություն անեմ։ Արա ինձ չէ, քեզ ես լավություն անում դրանով։ Քեզ։ Էդ ո՞նց։ Հենց այդպես փրկում ես քո քաշին ու լակոտիտ քաշին։ Հա։ Տակտիկան արդեն փոխեցինք, հա, անցանք հարցակման։ Դե քեզ էլ ուրիշ ձև չի լում խոսել։ Դու դրան ես մենակ արժանի։ Բայց դու սենց էլ արդյունքի չես ստացել։ Վալեր, երթվում եմ կրակի հետ մի խաղա։ Եթե ես կարողանամ մի բան անել, կանեմ։ Առանց քո վախացնելու ու ուրիշ մեթոդների։ Մի խոսքով, տես իրավիճակը ոնց է, Վալեր։ Ալիկը շատ ծանր վիճակում է, հիվանդանոցում։ Եթե Ալիկին տեղափոխեն Բերդ, կմեռնի։ Իսկ այդ դեպքում ես քեզ խոստանում եմ, դու էլ հաստատ չես ապրի։ Եթե Ալիկը այդքան վատա, իրան դժվար հիվանդանոցից տեղափոխեն։ Ես քեզ արդեն ասացի, եթե Ալիկը մեռնի, գենոցիդ կսարքեմ գլխիդ, երթվում եմ, Աստված կանչի, որ Ալիկին բան չպատահի։ Աստված պաղապան աղբորդ է։